Հայաստանի լավագույն մեդիա փորձագետներից մեկը Սամվել Մարտիրոսյանը այս նախագծի մասին իր Facebook-յան էջում գրել է։ Ինչ շատ հետաքրքիր է, թե որ մեդիա փորձագետներին է սա ներկայացվել ու իրենք իսկապես հավանություն են տվել այս տարօրինակագույն օրինագծին։ Հետ գրություն։ Այս օրինագծի հիման վրա հայկական ժամանակը հանգիստ կարելի է կարող է դիտարկվել որպես անանուն հղում, քանի որ դոմեյնի գրանցման տվյալները փակ են։ Քանի որ ինքը հանրային հնչեղություն ունեցող նախագիծ է եւ լրագրողական ամբողջ աշխարհին է վերաբերում։ Քննարկումները եղել են մասնագիտական խմբերի հետ, ես հրապարակեմ անուններ, մեդիա նախաձեռնությունների կենտրոն, Երևանի մամուլի ակում, ասպարես ակում, այսինքն ժուրնալիստների միություն, խոսում եմ այն կազմակերպությունների մասին, որոնք անցնող 30 տարիներին Հայաստանում ամենաակտիվն են եղել խոսքի ազատության, պաշտպանության, լրատվամիջոցների ազատությունների պաշտպանության գործում։ Ձեր հիշատակած անուններից մի քանիսի հետ քննարկումներ չեն եղել, որովհետև չեն էլ կարող լինել, ես կարծում եմ։ Այո, Երևանի մամուլի ակումբի ղեկավարի հետ, խոսքի ազատության կոմիտեի, խոսքի ազատության պաշտպանության կոմիտեի ղեկավարի հետ եւ մի շարք այլ մեր գործընկերների հետ քննարկումներ եղել են։ Մենք ունենք Եվրախորհրդարանի մեր գործընկերների եզրակացությունը, մենք ունենք ԵԱԿ-ի մեր գործընկերների եզրակացությունը եւ ըստ էության լրամշակված տարբերակը այդ քննարկումների արդյունքում է ձևակերպվել։ Քննարկումներ, ես կարծում եմ, շատ ներառական են եղել, մենք մասնակցել ենք բոլոր բանավեճերին, հարցազրույցներին, փորձել ենք հնարավորինս կոմունիկացնել մեր նպատակները եւ թե ինչ խնդրի ենք ուզում լուծենք։ Իսկ ինչ վերաբերում է Սամվել Մարտիրոսյանի գրառումը, որ դուք հիմա մեջ եք բերում, ապա Սամվել Մարտիրոսյանը, ես կարծում եմ, արտահայտվել է ոչ լրամշակված տարբերակի վերաբերյալ, եւ ես չեմ կարծում, որ պարոն Մարտիրոսյան նստեյության այս նախագծի վերաբերյալ կկարողանա նման գնահատականներ հնչեցնել։ Շնորհակալություն։ Արձագանք։ Այսինքն, ես ճիշտ հասկացա, Բորիս Նավասարդյան օրինակ դրական կարծիք է տվել եւ շարունակելով ուղղակի։ Ես չասեցի դրական կարծիք, ես ասացի քննարկում ա եղել։ Շարունակելով, նայեք, իրականում հարգելի գործընկերներ, իրականում WikiLeaks-ից այս օրենքը, եթե գործեր Հայաստանում, WikiLeaks-ի հայկական տարբերակ հրապարակվեր, ինչքան էլ սկանդալային լիներ, լրատվամիջոցները այս օրենքի սահմանափակումների հետևանքով չէին կարող օգտվել, որտեղ ի վերջո WikiLeaks-ը անանուն աղբյուրով է, հետո է պարտադրել ովքեր են կանգնած, եւ նմանատիպ բազմաթիվ այլ տեղեկություններ, որ իրականության հետ ամբողջովին կապ ունեն, որ հրապարակվում են այս կամ այն Telegram-յան ալիքներով կամ սոցիալական մեդիայի այլ հարթակներում, լրատվամիջոցները հիմա խուսափեն այդ ամենից օգտվել, որովհետեւ վարչական պատիժների են ենթարկվելու։ Սխալ եք մեկնաբանում, պարոն Մանուկյան, ես նոր իմ խոսքում նշեցի, որ բովանդակությունը, խնդիրը բովանդակությունն է, մենք չենք արգելում որևէ աղբյուրի վրա հղում կատարել, մենք չենք ասում, դու չես կարող, օրինակ, X Telegram-յան ալիքի վրա հղում կատարել, ոչ ամենևին, եւ սա անանուն աղբյուրի հետ բացարձակապես կապ չունի, ես խնդրում եմ չխառնել, մենք ասում ենք, որ եթե դու հղում ես անում X չնույնականացված աղբյուրի վրա, եւ հետո քո այդ բովանդակության այդ խնդիրը առաջանում, դու զանգվածային լրատվության մասին օրենքի 9-րդ հոդվածով, որը ասում է, որ դու ազատվում ես պատասխանատվությունից, երբ որ հղում ես անում չնույնականացված աղբյուրների դեպքում, դու չես ազատվելու պատասխանատվությունից, սրա մասին է խոսքը, եւ այո, լրատվամիջոցը ցանկացած տեղեկատվություն հրապարակելուց առաջ պետք է կատարի իր մասնագիտական առաջնային պարտականությունը, ստուգի տեղեկատվությունը երկրորդ աղբյուրից, եթե այդքան սենսացիոն է այդ տեղեկատվությունը, որ լրատվամիջոցը պարտադիր կարծում է, որ դա պետք է հրապարակի, ես կարծում եմ, որ լրագրողները գիտեն, որ նրանք պետք է պատրաստ լինեն նաև վերցնելու իրենց վրա այդ պատասխանատվությունը, ինչպես օրինակ անանուն աղբյուրների կամ աղբյուրի գաղտնիության դեպքում նրանք կարող են գնալ դատարան եւ չբացահայտեն իրենց աղբյուրը եւ ստանձնեն այդ պատասխանատվությունը իրենց հրապարակած տեղեկատվության համար։ Շնորհակալություն։ Ալխաս Ղազարյան։